Hani kimin mezgayından, mezgayatmak zekobu kimin şirketinden? Mamnes doya, salmalı mazitim, vatandaşın, ama benim istev, kentranko, vabeli şat, kentranko diyor ki, mez tasa tari, taraz ki. Հավաքվել ենք, տեսնենք ինչն է պատճառը։ Սկզբից թաղապետ Արանի հետ խնդիրներ ունեցանք, զգացինք, որ այնքանովեր խնդիրը, որ տարածք չտրամադրեցին մեզ, տարածք չտրամադրեցին մեզ, որ պատճառ հանդիսացա, որ տարածքը չեն տալի, պատճառը լուրջ չենք իմանում, չեն ասում պատճառ։ Մեկնաբան եմ ես, մի 10%-ային հարաբերությամբ մի 90% Մերգելյանի շուկայի վերավաճառողներին լուրջ խանգարում ենք, ինձ թվում է դա է պատճառը, ուրիշ պատճառ չի կարող լինի, որտեղ ես քան տարի այդ շուկան շատ լավ աշխատել է, համ քաղաքացու համարը շատ լավ եղել, շատ լավ գոհ են ժողովուրդը մնացել են, առևտուրեն արե մեզանից շատ գոհ, 1000 տեսականի մի ապրանքից 1000 տեսակ ումը ինչ հարկավոր էր առնում էր շուկային բանը, խանութի նման չի, որ մտնի մի հատ լոլիկա, սուետ մի լոլիկը պետք է առնի գնա, մեր մոտ երևի որ սուտ չասեմ 30-40-50 տեսակի լոլիկ էր լինում, ումը որը ձեռնատու էր նայել գնում էր։ Ձեր մթերքները ինչ է կարել այս ընթացքում երբ։ Այս մեր մթերքները մեծացած շուկա կա մեր մոտ, շատ էժան գներով տվել ենք վերավաճառողների, տարել են մի մեկ մյուսով մի քանի ձեր ֆրալով հասելա նոր խանութներին, ժողովուրդը շատ տան գներով առելա, իսկ հիմա մեր խնդիրը կայանման նրանում, որ մենք ուզում ենք այդ շուկան նորից աշխատի, տոնավաճառը աշխատի, մենակ շաբաթ կիրակի օրերն է իհարկե այդ շուկան լինում, ինձ թվում է գյուղնախարությունը այդ շուկան, որ սկզբից բացել է, աշխատցրել է, ինչ որ իմաստ ունեցել գյուղ, գյուղացու և քաղաքացու միջև կապ, միակ շուկան է եղել, որ քաղաքացին կարողացել է գյուղացուց, անձամբ գյուղացուց բերք գնի, մնացած ես ինչքան գիտեմ, մնացած բոլոր տեղերը վերավաճառողներ են, մեկը խղճով, մեկը անխիղճ, տարբեր գների, շատ իմաստով տոնավաճառ եղել, շատ խոր իմաստ, որ գյուղապարամոյ գյուղացի և քաղաքացի առու վաճարկ է։ Այստեղ ինչքան մարդ են, այսինքն ինքնաբուխ է ձեր այստեղ հավաքվել, ինքնաբուխ իրար հետ կապ ունեցել ենք, որ հավաքվել ենք, այնպես չի, որ մի տարբեր մարզերից եք, տարբեր այստեղ երևի տես մարզ, այստեղ բոլոր մարզերից մարդիկ կան, բոլոր մարզերից մարդիկ կան այստեղ, հիմնական ներգրավցիչներ են էլի, բայց այնպես չի, որ լրիվ ենք մենք այստեղ, այստեղ երևի մոտ մի 10%, 15% ենք այստեղ հավաքված, մնացածը նում չենք, հա 250-ից ավել մարդ է մասնակցել տոնավաճառին, հիմա շատ քիչ ենք մենք, ստեղ մենք չենք բանարել, հլը մենք հուսով ենք, որ կլուծվի այս հարցը։ Նախքան կառավարության մոտ գալը, փորձել եք այս հարցը այլ միջոցներով լուծել, այս խնդրի համար պարզաբանությունը։ Շատ, ապարդյուն ոչ մի լուծում չի եղել, մենք եթե հարցը լուծվեր չենք հասնի ստեղ։ Ինչ են մեկնաբանել, ովքեր ենք մեկնաբանել, են ճիշտ ասած առևտրի բաժնի պետ, երևի չեմ, եթե Արաբկիրի առևտրի բաժնի պետն էր, եթե չեմ սխալվում, Հակոբ Հերազգանունը չեմ մանում, իրա հետ ենք մի շփվել, ինքը իրա խոսելուց մենք հասկացանք, որ անիմաստ է, ինքը չերես իրան, մենք ոչ մի բանի չենք հասնի, ինքը կտրականապես հրաժարվեց, որ այդ տարածքը մեզ կտրամադրի։ Պետական մարմիններից որևէ մեկի հետ խոսել եք։ Ճիշտ ասած ես ես եղել եմ ընդեղ, անցած կիրակի ունենք եղել, մի հոգի ավականյա եղել, որ մեզ պաշտպանել է, շնորհակալ ենք իրանից, ու տեղ ենա, մենք ենք հասկանա, որ դա սուպերմարկետ կա, մի քանի հատ բանջարեղենի կրպակներ կա, իրանք էլ այդ կրպակների աշխատողներ էլ եկան ընդեղ ուրիշ բաներ, ես ենք, ուրեմն է շուկան է, տոնավաճառ է, շուկա չի, դ
դուք չգիտեմ եղել եք այդտեղ, չէ՞ եղել։ Այո։ Իսկ քան տուրիստներ էին գալու։ Նկարում էին այդ մեր բերք ու բարիկը, հիանում էին, տանում էին իրանց երկիրը ցույց էին տալու։ Մեզնի շնորհակալ է թմին, մենք էլ շատ լավ վերաբերվում ենք այդ երկիրը։ Հիմա եշուկան իր համարը 300 ու մի գնես բերք ու բարիկ այս տարին քան շատ է։ Եթե մեր շուկաները տեղ չկա որ վաճառեն։ Ձեզ ինչ վնասներ է սա տվել այս։ Ոնց է վնասը շատ շատ է տվել։ Ինչ վնասներ։ Որտեղ մենք ասենք թե գիտեք ոնց։ 11 մեր աբրանքը ասենք թե այդ շուկան որ տանում ենք, ասենք թե վերավաճառողների որ վաճառում ենք, չենք հասցնում։ Էս էլ մեր կոմից ոնց ասած դվայնո, դեդ կան վարկեր ենք եկան, շատ վարկեր, մեծ հողատերեր ենք։ Այն փոքր հողատերը չեն գա այս շուկան։ Մենք մեծ հողատերեր ենք։ Հիմա ասենք թե ին տղես, ին կինես այդ շուկան է գնում։ Ես գալու եմ այդ շուկան, որ կարանանք մենք իրացնենք, ինձ ես 4 միլիոն վարկ եմ եկալ։ Պետք է կանամ այդ վարկը փակենք, հետո ապրենք։ Ճիշտ է, այդ շուկան, հետո ոնց որ մայրաքաղաքի պարզանքն է։ Այդ որ ասում եք վնաս կրել, ճիշտ ասած դա ավելի շատ վնաս կրել չէ, դա մեր կողմից ակնկալիք է եղել, որ այդ շուկան պետք է եղնի, մենք ամեն մի մթերքից, բանջարեղենից քիչ-քիչ ենք դրել, որ ամեն ինչ ունենանք։ Ասենք այդ քիչն էլ այդ մեծածախ շուկաներում շատ դժվար է վաճառել։ Մենք խնդրի առաջ ենք կանգնել այդտեղ, ասենք մի քիչ եղելա մի արկղ, դա այդ մի արկղի համար արի գնա այդ մեծածախ շուկան հասի։ Իսկ այն վաղ տոնավաճառը։ Պաստորեն ամեն տարի դա եղել է, միայն այդ տարի։ Ամեն տարի եղել է, մենք այդ ակնկալիքով, ասում եմ, տարբեր մշակաբույսեր ենք դրել, որ գիտենք, պետք է այդ տոնավաճառում իրացնենք։ Իսկ հիմա այդ համավարակի պատճառաբանությունը ոչ մի համակարճարակի պատճառություն, ոչ մի այդպես խոսակցություն չի եղել։ Ամեն գիրակի է, ամեն մի որբանոցին ամբողջ շուկայով մի պոլ մի գազել միլք ենք հավաքել, հանճար եղել ամեն գիրակի օրը, ուղարկել ենք մի որբանոցին։ Հիմա ձեր ներկայացուցիչներից մարդ կա կառավարության ներսում, ինչպես իմացանք, ասեք ինչպեսով մոտեցավ, ինչպես փոխվում։ Ոստիկաններից մոտեցան, առաջարկեցին 3 հոգի, ոնտեղ արդեն խոսակցությունը թեման տանելու, որ շատ ում հետ են հանդիպելու, իմացաք ում հետ։ Չէ, տեղյակ չեմ ունենում։ Մենք բոլորին էլ վստահում ենք։ Գիտենք, որ այս հարցը կլուծվի։ Ինչ ակնկալիքներ ունեք հիմա դուք այստեղ։ Մեր ակնկալիքներն է, որ կառավարությունում տեղյակ չեն մեր խնդիրի մասին, այդ թաղապետարանն է լուրջ խոչընդոտ հանդիսացել մեր տարածքի համար, մենք ակնկալիք ունենք, որ կառավարությունը իմանալով արդեն լծակներ ներդնի, որ այդ խոչընդոտը արդեն չունենանք։ Մենք հուսով շատ հույս, մեծ հույսերով եկել ենք։ Նախքան սա կառավարության որևէ անդամի հետ փորձել եք կապվել միջև այս տարկանը։ Չէ, կառավարության չէ, մեր ընդդեղի այդ Արաբկիր համայնքի թաղապետ ու այդ ձև շատ մեծ մարդիկ չեն։ Այդ պրակտիկան Եվրոպայում էլ էլի կա։